Դացույց տվեց այս նախագահական ընտրությունից կոչված միջոցառումը, առաջ բավականի շատ էր, ասենք 550-ի չափեր ասենք, որ փողը տալիս են, մոտապես 550-600-ը փողը վերցնում էր եւ կվարկում էր այնպես, ինչպես որ ասենք պատվիրատուն պահանջել էր։ Այս անգամ ցույց տվեց, որ մոտապես 300-400 հոգին նրանք ուրեմն փողը վերցնում են եւ կվարկում են, իդեպ ասեմ, որ նրանք էլ լավ գիտեն, թե իրանց հետևից ինչ են խոսում, ես կարող եմ ասել, որ շատ դեպքերում փող վերստելու մասին նրանք ուղղակի արերես ասում, վայ, բարև ձեզ, ամուսնացեք։ Այո, արերը ասում են բարև ձեզ, այո, բայց իրականում, երբ որ նրանք գրում են, ասում են գնացեք այդ բոմժերին կամ խոտաբույսին բերեք, ուղղակի այդ մարդիկ թող իմանան, որ իրանց հետևից հենց այդ մարդիկ շատ դեպքերում ասում են այս բոմժերն են, այսինքն 300-400 հոգի դրանք բոմժերն են, որոնք փողով քվեարկում են, կապչինի փողը ով է տալիս, կարևորը փողը շատ լինի եւ վերջի պահին լինի, այսինքն կարող է վերցնել 10,000, հետո ասենք ինչու մեկը գա քվեարկությունից մի օր առաջ բաժանի, ասենք 20,000, նա գնա 20,000-ի քվեարկողին, այս բաժանողին ուրեմն քվեարկի։